Կոմենտարի ասում ա՝ հայերեն խոսա, ամոթ ա։ Գիտեք ինչն է ամոթ, որ մինչև հիմա չեք հասկացել, որ իմ էջը տեղեկատվական պատերազմի էջ ա, ու ես հատուկ խոսում եմ ռուսերեն, որպեսզի հասկանան նրանք, ում դեմ ա դա ուղղված։ Իմ հոլովակը էս որ գրել եք, ես տեղ գովազդում եմ Հայաստանը, բայց ոչ ձեզ սովորական հեշտ ձևով, որ կանգնում եմ ու ռեկլամ եմ անում։ Ես շատ մտածված եմ խոսում։ Ես 20 տարվա մեջ եմ էստեղ, հասկանում եք, էս պատերազմական հարցերով, հիբրիդային պատերազմի հարցերով ես 20 տարի եմ արդեն զբաղվում։ Ես մատերիս վրա եմ խաղացնում թուրքերին արտասահմանյան ֆորումներում։ Ես շատ լավ գիտեմ, որ պահին ոնց ա պետք խոսալ, ինչ ձև ա պետք խոսալ, ինչ տոնով ա պետք խոսալ, որ ազդեցիկ լինի իմ պատերազմի մեթոդը։ Ինձ ասում ա՝ հայերեն խոսա, ամոթ ա։ Ամոթը նա ա, որ չես հասկանում տարրական բաները։